Ա այդ դեպքում ես շատ կարճ հաշվի առնելով որ շատ են ցանկացողներ արտահայտելու լսում եմ ուշադրությամբ մեր ընդդիմության առաջարկած հարցերը ինձ ց մոտ հարցերը առաջացան հասկանալի է ձեր մտեցումները եւ զարմանք որ իշխանությունը իր խոստումները պահում է որ երբ որ մենք ասում ենք որ ամեն կարևոր հարց լուծելիս անպայման ժողովրդի կարծիքը հարցնելու ենք տարօրինակ է համարում այդ ամենը Ա, բայց ես նաև ունեմ վստահություն որ եթե հանկարծ ձեր առաջարկած տարբերակով ազգային ժողովի մեծամասնությունը տեղում հարցը լուծեր ես պատկերացնում եմ ինչ-որ չքննարկումների չէ սուգ վայնասուն այսպես տարբեր մինչև միջազգային կազմակերպություններ հասնելու էր այդ թեման եւ ասելու է դուք եք ասել որ հանրակվեներ պետքա լինեն ինչի՞ չեք անում հիմա անում ենք ուզում եմ հասկանալ խնդիրը ի՞նչն է եւ քանի որ պիտի կրճատեմ միտքս եւ ասելիքս ուզում եմ հաթուկ անդրադառնալ այն որ օրակարքեր են ստեղծում դրսում այդ օրակարքերը մեզ չեն հետաքրքրում մենք դրանց չեն ենթարկվում ի տարբերություն ձեզ օրակարք է ստեղծվում բոլորը խոսում են այն մասին ան 37 հոգին որ ստորագրել լենդրանք պիտի դատաpartվեն նախ բոլորինտ ուզում եմ հիշեցնել որ ազգային ժողովի падգամավորը օրինագից বেরում է քվյարկում է ինչ որ բան ստորագրում է իր խղճի թելադրանքով եւ դրա համար որևիցե պատասխանատվության քրեական առավել եւս չի ենթարկվում եթե որևիցե բան տեսնում եք հակասահմանադրական 132 հոկի մարդ եք քվյարկեք դեմ կամ կգնա օրենքի համանադրական դատարան այնտեղ կասեմ որ սահմանադրությունը հակասում է մի խոսքով բոլոր խնդիրները լուծում ունեն Մեայ մի, մի բան եմ ուզում ասել՝ շատ ուրախ եմ, որ բոլորդդ թերագնահատում եք իմ քայլեր խմբակցության ու ընդհանրապես այս իշխող թիմին։ Եվ այդպես միշտ թերа գնահատել եք, բայց մի խնդիր կա։ Սա այն թիմն է, որը ժամանակին կարողացել է անել մի բան, ընդամենը բոլորովին վերջերս, որ ոչ մեկ չէր կարողանել ու չէր պատկերացնում, ու հավատացեք, շարունակելու այդպես անել բաներ, որ խոճապի են մատնելու, որովհետև քանի օր է նստած մտածում եք, տեսնեք ի՞նչ են պլանավորում։ Վայ, հասկացան, չհասկացան։ Հստակ կան խայլեր, մենք հստակ ունենք խնդիրներ ու այդ խնդիրները լուծելու են։ Ու պետք ամեն մեկին մի անգամ ոստիկանություն գնացած դուրս եկածին քաղ հալաձյալ համարել, սա արդեն խոսքը ուղում եմ քաղաքացիներին, քաղ բանտարկյալ համարել, այս իշխանությունը այն մտնոլորտը որ ստեղծել է, կարծում եմ սրա մասին է ժողովը շատ երկար երազել է եւ մենք շարունակելու ենք այդպես էլ շարժվել առաջ շիրելի ժողովուրդ, ինչպես եւ խոստացել ենք։ Այո, նույնիսկ փոքրիկ մի խնդիր լուծելուց ձեր կարծիքը հաշվի առնելու Եղեք առաջնորդվեք ձեր խղճի թելադրանքով եւ ընդունեք այս առաջարկությունը եւ այս համագործակցությունը, կլինի այնպես, ինչպես որ դուք կորոշեք։ Շատ խելոք բաներ ունեի ասելու ժամանակի մեջ չեմ տեղավորվում, բայց կարծում եմ, որ իմ գործընկերները ինձ կլրացնեն։ Չեմ առաջարկում գնալ կառուցողական դա։ Շարունակեք այնպես, ինչպես որ սկսել եք։ Ողնաշարը պետության կողրելը թող լինի հենց այսպես ժողովրդի կարծիքը հաշվի առնելով եւ նրա հետ համագործակցելով եթե դա ձes համար պետության ողնաշար կոտրել է ապա կներեք այստեղ կարծում եմ ես առաջարկությունների ոչ մի կարիք չեմ տեսնում շնորհակալություն